Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև բուն հաղորդմանը անցնելը, կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների և բարեկամների հետ։ Հիշեցնեմ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, իմ պատկանելությունը հայ ազգն է։ Ես այսօր հաղորդումը շատ քիչ կվարեմ Հայաստանից, որտեղ ոնց որ տեսնում եք, Հայաստանում փորձում են միտումնավոր կերպով ամեն ինչ փակել, ամեն ինչ զրոյացնել, ամեն ինչ նսեմացնել, ազգայինը հանել դուրս, դրա համար էլ բոլորը ոնց որ միա տեղյակ մի խոսք ասած, արդեն բավարարված կամ գնում են իրենց հարկադիր կամ ուրախ հանգստին, որով կարողանալու են ցույց տալ, թե իրենք ինչքան ուրախ են, ինչքան լավ է, ամեն ինչ գունավոր է, ամեն ինչ ասած են ամերիկացու slow motion-ը, հա՞։ Իմի չայլոց, ասեմ ձեզ, որ ինչա կատարվում ես պայմ Հայաստանում, քիչ-քիչ բաց են թողում ձերբակալված տղաներից, այսօր մի հոգու էլ են բաց թողել, հիմա ես ուրախ եմ, որ մարդիկ դրսում են լինում, որովհետև այն, որ ինչ-որ իշխանությունը կիրառում է մարդկաց հանդեպ վախեցնելու տերրորի սաբոտաժի, սա ընդունելի չէ աշխարհի ոչ մի երկրի կողմից։ Միջալոց այսօր Հայաստանը Եվրոպան ստորագրել է բանաձև Հայաստանի մարդու իրավունքների և Եվրոպական զարգացման մի խոսքով բոլոր ծրագրերի հանդեպ։ Դեռ մենք ունենք շատ փաստաթղթեր, 100 հազարավոր բողոքներ Հայաստանից Եվրոպայում, որին ես մանրամասն կանադառնամ հետո հատ-հատ փաստ, որտեւ ես իրավունք չունեմ այդ թեմային իվարքյան, ահա, միացրեցի, որ չնստի հեռախոսը, ես իրավունք չունեմ այդ թեմային անդրադառնալ, միմիայն այդ մարդկանց, ովքեր որ այդ հայցատուն են, նրանց խոսքերից հետո իրավունք ունեմ անդրադառնալ այդ թեմաներին։ Եվրոպական դատարաններում Հայաստանի հանդեպ բողոքները ինչու է կասեցվում, ինչ է լինում, ով է դրանում մեղավոր, Եվրոպան թե Հայաստանից նշանակված մարդիկ, դեռ սա բավական երկար թեմա է, շատ երկար։ Ինչ վերաբերվում է Հայաստանի ներսում տեղի ունեցող դեպքերին, Բագրատ Սրբազանը մարդկանց կանչել է նորից խորհրդակցելու Աննա Սուրբաննա եկեղեցու բակում։ Ես ոչ աջ եմ ասելու, ոչ ձախ, մինչև չտեսնեմ նորմալ գործողություն և նորմալ մարդիկ ընդեղ և նորմալ խոսակցություն և նորմալ օրենսդրական բաներ, ես ոչ լավը կասեմ, ոչ վատը, ուղղակի կնայեմ դեռ դիտորդի պես։ Ինչ վերաբերվում է մեր հայ 44-օրյա և քառորյա 26-ամյա զինվորի տղայի սպանությունը Շենգավիթում, որ նրա նկատողություն է արել մի հատ անչափահաս ջայելի հորավտոն սխալ կանգնացնելու համար, սրա հերն էլ եկել սպանել է տղային, ասում ես բան չեմ արել, բռուցքով հարվածեցի, դատական գործ եմ ասում, մա չգիտեմ որտեղից ավտոմատներով կրակեցին այդ տղային։ Ուրեմն եթե այս երկրում գոյություն ունենա իրական դատական մարմին, հիմա պետք է այդ տղուն անչափահաս, այո, անչափահաս տղուն վերցնի հոր հետ, ցմա կամ 25 տարի մինիմումը, գրեն սամանի վրա մնալու, ցմա սամանի վրա մնալու, սաման պահելու, որ իմանան ինչ է նշանակում քառորյայի և 44-օրյա մասնակից տղային ոչ իրա մեղքով նկատողություն անելով իր լակոտին, հա, ում տղեն ուզում ալ ինձ չի հետաքրում, ինչ կռուգի տղա ուզում ալ լինի, իմ համար ինքնուհերը լակոտ է, այդ բոլորին պիտի պատժվի, թե գաղութում, թե ավելի լավ կլին գաղութում չպատժեն, որ դրանց հացը չտան, սամանի վրա թող կանգնեն, որպես կենթանի նշանակետ, առանց զենք ու թուրքը եկավ, պետք է մարմնով պահեն, թուրու դանակով, չէ ուրեմն թող մեռնեն գնան, հետևից է կանգնի երկրորդ զինվորական շերտը ավտոմատները մեջքի, այս էնց պետք է վարվի ցանկացած այլասերվացի վիժվածքի ընտանիքի հետ, մի բան տղենա, մի լկտի բանը հերնա, գնացելա պապա նկատողություն արեց, էն էլ եկայեշ էկ երեխուն տվես սպանե։ Երկուսի հանդեպ դատական շատ խիստ վարույթ պիտի լինի, խիստ, ահավոր խիստ, 25 տարի սամանին մնալ հերու տղա, 25 տարի, ասում ես մենակ բոքսեցին գավ, ես չգիտեմ ով էր ավտոմատով կրակում, յա լուրջ, կողքից մեկը եկավ, տեսավ, մի ամիտ փողոցով անցնող մեկը ավտոմատը հանեց, կրակեց այդ տղուն, բայց ես ինչի չսատկացրեց, այսինքն ես ձևով փորձում եմ կոծկվի, ես մենակ խփել եմ, որ մեռել է, հա, ավտոմատ չկար արանք, մի գործել է անզգուշությամբ սպանություն, հա, ավտոմատի կրակա հերթ դիտավոր զենք հետը վերցնել չլինի, ես ամբողջ չգիտեմ, մեր դատական օրգանները այնքան փդած են, այնքան փդած են, որ գիտեք չէ, իշխան ճիշտ իշխանափոխության դեպքում, տեսեք արդեն ինչ եմ ասում, ճիշտ
դատական օրգանները սկսած նրանցից, ովքեր աշխատել են Եվրոպայից մինչև մնացած տեղերը, պետական օրգանները, որոնք աշխատել են դեսպաններ, դիվանագետներ եւ այլն մնացած կառույցներ, ել չեմ ասում նրանց հարող ոչ պաշտոնյա օլիգարխա կրիմինալ համակարգ։ Ես ասել եմ 300,000, ասում եմ 350,000-ից ավելի մարդ Հայաստանում ընտանիքներով, այդ մոտավորապես ես կան մի 500,000 մարդ ուրանի հանքեր։ Ուրանի հանքեր աշխատելու եկամուտը գա իրենք է վերանան գա։ Սա կլինի Հայաստանի Հանրապետության միակ օգուտը, նույնն էլ Արցախի Հանրապետության ղեկավարությունից։ Ավտոն գրավիկ ու պրծավ, հա, ավտոնը նվերտվիկ պրծավ, վերջ, դատվող էլ չկա, լրիվ ճիշտ են, Արցախի ամբողջ դեպուտատները ճիշտ են, բոլոր նախարարները այդքան տարի թալանջի ճիշտ են, այդ մի ավտոն էր մեղա, որ հարս ավտոի համար երեկակ շող արիք Նիկոլ Սպեսնաս, լավա վերևից ատոմային զենք չքցեցիք ավտոի վրա, էլի ավտոն էր մեղա, որ Աբու Հասանի մաշիկների մուլտֆիլմն է, որ ասում է դու ամեղես, քո մաշիկներն են մեղավոր, հանուն մաշիկներն են կախում, այսինքն Շարամանը ամեղ էր, Շարամանը ազգի համար մեղավոր չի, երկիրը հանձնելու համար մեղավոր չի, մեղավորը ավտոն էր, ավտոն բռնվավ, տարիներ հիմա ավտոին ծեծում են 20-ով գիշեր ցերեկ, ջուրը չեն տալիս խ Հայաստանը այս խուժան իրավիճակը, որը ձգձգում են ու ուզում են Նիկոլ Փաշինյանի պայեն ենքան, որ անմանայև ռուսները, այս դերասանությունը, թե վայ Նիկոլը ռուսին ասես թշնամի ինքն Արցախը հանձնե, ուրեմն երկու կեսի բաժանված ռուսական շպիոնները կանգնած հիմա էլ են վրացնում, այսօր Քոչարյանի թիմի չնայած բոլորը նույն թիմից են, մի անվնաս ակլոր կենթանի հելը ելույթ ունենում, ասում է Նիկոլը իր խոսքով լեգիտիմացնում է Ռուսաստանի արածը, այսինքն նա Ռուսաստանի բարեկամությունը, որ չի արե չարություն արե, ըտենց ասում ռուսը ավելի բան անում, լեգիտիմանում, հա չարություն եմ արել, որտեղ դու չես ճիշտ պահել քեզ, այսինքն այս այլասերված մի խավ կա, որոնց ընտանիքն ու կանայք բերանները բաց իրենց նորածին թորներից սկսած պարկած են ռուսի տակ, դրա համար իրանք գնում են ամեն ինչի մենակ ռուսը հաղթի, միջալոց այսպիսի բան ես պատմական մասում եմ պատմելու, ու սա ընդունակ չէ միայն մեզ, ընդունակա տարբեր ազգերի, ցավոք սրտի բոլոր ազգերի միջից միայն այս այլասերված ռուսի տակ պարկասները բերանը բաց սրանք են հաղթում, հլը որ դեռ, բայց կգա ժամանակը բոլորը կպարտվեն, հիմա այս հերթով կասեմ այս օրվա հաղորդումը բավական բովանդակ է, բավական մեծ զուգահեռներով եւ ամեն ինչ, սա Հայաստանից, ես էլ Հայաստանից ասելու բան չունեմ ու ցանկություն չունեմ, որովհետեւ ես տեսնում եմ, որ կա խեղճ ժողովուրդ, կան մարդիկ, որոնք ամեն օր սպասում են փոփոխության, կան արցախցիներ, որոնք բազմ պրոբլեմներ ունեն, նրանց էլ մի բան մեղադրում են, թե եկել ցույցերին են մասնակցում, եւ կա Հայաստանի 34 տարվա դավաճանների խումբ, բոլորն իրար հետ, որոնք միասին փորձում են իբր թե իրար դեմ են, բայց բոլորը միասին հայազգի դեմ են, փորձում են հայազգին մինչև վերջ վերաստել, սա այսօրվա իրականությունն է, ես Հայաստանի դաշտում ոչ մի նորմալ մարդ չեմ տեսնում ազգի մասին մտածող, երևացող դեմքերի մեջ նկատում եմ, անցնենք միջազգային լուրերի, նախ ասեմ ձեզ, որ Ադրբեջանով հիացող մասաներին մի հատ սառը ջուր լցնեմ գլխներիդ, որ լավ էլն է սառը ջուրը, որ Ալիևը էս ասում անմա, Ալիևը էս ասում անմա, Ալիևը ինքը չի ասում անմա, Իրան ասում են հիմա սասը, այդ ասում է ու արդեն անել են տալիս, որովհետև ինքներ ունի ժամանակը, ինչ ունի սկիզբ, ունի վերջ, եթե այդպես շլներ աշխարհի ամենամեծ 38 միլիոն քառակուսի կիլոմետրանոց մոնղոլական կայսրությունը չէր վերանա ու մոնղոլազգը չէր դառնա աշխարհի ամենաճնշված ոչխար ազգերից մեկը, ես ասա մեկը էշեշ կբացի քարտեզը կասի մոնղոլիան 50 անգամ Հայաստանից մեծ է, անասունի վատ տեսակ, 50 անգամ Հայաստանից մեծ երկիր, ինչ ունի Մոնղոլիայի բնակչության 89%-ը մինչև այսօր ապրում է յուրտում, մայրաքաղաքի կենտրոնում կառուցված երկնաքերի մոտից ինձ հատուկ մոնղոլներից մեկը այստեղի ուղարկեց վիդեո, ասեց գադիկ նայի, այս նորակառուց շենքն է դերասանական ու հետևը բոլորի յուրտ էր, Մոնղոլիայում մինչև 12 տարեկան տղան ու աղջիկը մերկ ման են գալիս անգրադիտության աստիճանով, Մոնղոլիայում իշխում է այսօր ռուսական ռուսական մաֆիային, գումարվելա նաև Չինաստանը, որին չեն թողում, ու գումարվելա նաև ճապոնականը, այսինքն այն ազգը, որը լինում է նսեմացուցիչ, իր վրա միշտ իշխելու են տարբեր ձեր,
Հայ այդ երկնի վերնախավը մի երկու հա էսպես, բայց մոնղոլյան արանքը թաթերաբեմ կռիվ ալնելու, որը շուտով կերևա, ոնց որ միջին ասի։ Այսօր բոլորը կասեն։ Իմիջ այլոց Ռուսաստանի կառավարությունը փորձում է էլի Կորեայի հանդեպ ինչ-որ թշնամություն անել, ես արդեն ասել եմ ինչի համար, Կորեան տիրում է հսկայական փողի և նույնիսկ Մարգոն էթնիկ մսխետինցի թուրք Մարգարիտա Սիմոնյանը հայկական ծածկանունով ասում է, որ պետք է վերանա, որովհետև Կորեան աչք չունի, մի կնոջ վերտիկալն է ստա, այսինքն մի կնոջից պետք է լինի 2.1 ծնունդ, երեխա միջին թիվ է, որ ավելանա ազգը, չէ, եթե 2 եղավ, ինքնու ամուսինն է 0 է, գնում է հավասար, իսկ եթե մինուս գնաց, ասենք 1 եղավ կամ 0.0 է, ստա մինուս է։ Ինքը հայտարարում է, որ այդ ազգը պիտի վերանա, քանի որ ծնունդը վերտիկալ նստի 0.7-ը։ Հիշեցնեմ, որ հարավային Կորեայի բնակչությունը 51 միլիոն անցել է 98,000-ի վրա։ Ասիայի ամենախիտ ապրող երկրներից մեկն է։ Եթե վերցնենք 1 քառակուսի կիլոմետրի վրա 520 մարդ, համեմատենք Հայաստանի Հանրապետության հետ, դա կլինի մոտապես Հայաստանում ապրում է 16 միլիոն մարդ։ Իսկ եթե աստված չանի համեմատենք Ռուսաստանի հետ, բազմապատկենք 520-ով, դա կլինի մոտապես ոչ թե 50 միլիարդ 520-ով մենք բազմապատկենք, երկրագնդի բնակչությունից 2 անգամ շատ է լինում։ Պատյասխան եք, չէ՞։ Հիմա Ռուսաստանի բնակչությունը 6 է 1 քառակուսի կիլոմետրի վրա։ 2-0-ը ավելացրեք, մոտավորապես այդքան է գալիս։ Այսինքն, եթե հաշվել են պետ թվով 150 միլիոն, 1.5 միլիարդ, 15 միլիարդ, այսինքն 2 երկրագնդի բնակչություն պետք է ապրի։ Նոր այդ դեպքում, եթե -0.7 ունեցավ Ռուսաստանը, նոր կարելի ասել այդ ազգը պետք է վերանա։ Այսինքն, երկիր, որի բնակչության մինիմում աշխատավարձը տատանվում է $1,000-2,000 սահմանում, այդ երկիրը ուզում են վերացնել։ Ինչի համար, որովհետև իրենք արդեն CDP-ի ծոցն են մտել, Պուտինուս, ներողություն, CDP-ի չէ։ CDP-ի ծոցն էլ է մտել, Կիմ Չերինի, մի խոսքով։ Ինչի են հենց ռուսները փորձում արևմտյան ուղղության երկրներին վախեցնել, որովհետև այսօրվա դրությամբ ասեմ ձեզ, որ սա գաղտնիք չէ, սա բոլորը գիտեն։ Ուրեմն Միջին Ասիայի և Ռուսաստանի մարմնավաճառների քանակը զբաղեցնում են կորեական հասարակաստաների 99%-ը, կորեացիները դրան չեն գնում։ Գնում են թայլանդցիները, հա, նրանք հաճույք ունեն, թայլանդցու համար հասարակաստուն կամ այդ ծառայություն մատուցելը համարվում է որ հացի պես բան։ Թայլանդում ցանկացած աշխատող, ցանկացած բնակիչ, կապ չունի տղայի աղջիկա, թե տղայի աղջիկա դառնում, թե աղջիկ տղա, դրանից օգտվում են, նրանց մոտ դա մի բաժակ ջրի պես այսպես բանա, նրանք բոլորը գործից կհելնի, կան այդ գործը կգնա տուն, մի օր տանի 5 ամիս չի անի, թե այդպես է, բայց կորեացիների մոտ այդ ավանդույթը չկա։ Եվ որպես է խայտառակության միջոցները չանցնեն բացի իրենց կորեացի եղբորից, հա իրենց ֆաշիստ եղբորից, նրանք փորձում են դա անել, որտեղ նեղվում են, որ այդ կարգի քանակությամբ մարդիկ կան։ Այսօր կորեական Կորեա, հարավային Կորեայում ապրող ռուսների թիվը անցնում է մոտավորապես 250-350 հազարը, իսկ Միջին Ասիան, որոնք ձևավորում են ուղեղը լավը, մոտավորապես 500,000-ը, հիմնականում ուզբեկները, որտեղ կորեացիները շատ էին, ուզբեկները միջիշխառն ամուսնություն են, նրանք են գրած աշխատելու եւ այլն։ Հիմա ասենք, բուն Ռուսաստանը մի հատ ծիծաղելի բան ա եղել, Ռուսաստանի ԿԳԲ-ի մինիստրը Բաստրիկինը գոստուման անվանեց Գասուդարստվի դուր, կամ ոնց ուզում եք հասկացեք, եթե դուր, դուր կարալի դուրակի իմաստ, իսկ եթե դուր, դա նարկոտիկի իմաստն է, որի համար փրփրել են։ Իմիջ այլոց Ռուսաստանում թոշակները բարձացրել են 1300 ռուբլով, որը համարժեք է գալիս դրամով կամ 2600-ից, մինչև հաշվենք 4 լավ 5000 դրամի, և Ռուսաստանում թոշակը դարել է Հայաստանի չափ։ Հիշեցնեմ, որ Հայաստանից մի քիչ ավել, հիշեցնեմ, որ Ռուսաստանում Հայաստանից 10 անգամ թանկ է, 10 անգամ ամեն ինչը թանկ է, դուք մի նայեք միայն այն տեղերը, որը Էյժանը, դուք նայեք ամբողջ Ռուսաստան, Ռուսաստանը հսկայական երկիր է։ Այնպես որ ամեն ինչ անելու դեպքում Ռուսաստանը ինչ էլ անի, ինքը կործանման եսրին է, էդ էլ կասեմ, ինչի պատերազմները սկսվեց։ Եվ Ռուսաստանի ամենահարուստ մարդը ճանաչվել Վադիտ Ալեքպերովը, որը թաթար էր, բայց Բաքվում սովորած եւ այլն, մի խոսքով հիացած են, կեցեք, թե Ալեքպերովի փողերով ինչ են ուրախանում, ինձ ծիծաղելու է, որտեղ ոչ մեկ չի կարող ուրախանալ, այսօր կեցե Տաշիրի Սամոն, որ փող ունի, կամ Աբդոլյանը, որ փող ունի, կամ մյուս հայերը, որ փող ունեն, իրենց ունեցածը ինչ, Արսլանովն էլ փող ուներ, ուր կորավ այդ փողերը, ամբողջ երկրագնդի բրիլյանտի
շուկայի տերներ Անտվերպենի, ուր Արսլանովի փողը եւ ուր Արսլանովը ինքը մեռավ, տղեն դեղից մեռավ եւ վերջ, ում են պետք է հայկական ազգանունները ու ոչ մեկի։ Ադրբեջանը բողոքելա, որ իրան փող չեն տալիս եվրոպացիները, դրա համար իբր ինքը ասիական բանկից ա վերցնում։ Ծիծաղալու համար ասեմ ձեզ, որ ասիական, եվրոպական եւ միջազգային բանկերը բոլորը պատկանում են մի մարդու, ոնց որ ցանկացած բիզնեսնա, չէ՞, Հայաստանում էլ այդպես, չէ՞։ Մի ֆիրման ունի 100 ձևի բիզնեսներ։ Նույնն է սա եվրոպական բանկ, ասիական բանկ, աֆրիկյան բանկ, ամերիկյան բանկ, բոլորը պատկանում են նույն կենտրոնին։ Միջազգային ռեզերվների գումարների, որոնք պատկանում են երկրագնդի շատ բանկեր։ Հիմի փող են տվել, թե չեն տալի, թե նոր են տալու, սա հարցի մյուս կողմն է։ Ինչի Ադրբեջանի փող չեն տալիս, ոչ մեկ չի զարմանում։ Ինչի ցույց է տալիս, մենք տնտեսությունը հզորացրինք, միանգամից 1000 մանաթով աշխատավարձ են բարձրացրել միանգամից։ Ո՞ւմ աշխատավարձան բարձրացել Ադրբեջանը, մի հատ մի քանի հոգուց բացի Բաքվի։ Հարցրեք, տեսեք, ո՞ւմ աշխատավարձնա բարձրացել 1000 մանաթով։ 1000 մանաթը գայսա մոտավորապես $220։ Իսկ Եվրոպա, Գերմանիայի նման պետությունը չի կարողանում միանգամից աշխատավարձ բարձրացնել $220։ Գերմանիայում տարեկան աշխատավարձը ասենք բարձանում է 40-ից 50 եվրոյով։ Մաքսիմում էլ Գերմանիայում, հələ կողքի երկրների հետ կորչում։ 40-ից 50 եվրոյով ոնց կարող Ադրբեջանի պես պետությունը միանգամից բարձրացնի $220 կամ եվրոյով։ Կոմեդիա։ Եվ նրան փող չեն տալիս ինչի համար, որովհետև ինքը իրենից ներկայացնում է ընդհանրապես բացի ռուսական շպիոնաժից եւ ստրկությունից մարզից ռուս-թուրքական, ինքը իրենից ներկայացնում է էկոլոգիական այդ բաները, որ կատարվում Ադրբեջանում սեմինարներ, դա հենց այնպես չի ընտրված։ Ոչ թե Ադրբեջանը լավ էկոլոգիական երկիր է, նրա վզին դեռ 900 միլիոնից բացի եւս մի քանի միլիարդ դեռ տուգանք կա, որովհետեւ Ադրբեջանը պետք է կարողանա այդ տուգանքները մուծի Կասպիցովի, Կանաչի եւ այլնի փչացնելու համար, որովհետեւ ոնց որ Հայաստանում Եվրոպան դրեց, Ադրբեջանում չեն դրել այդ կոդ կտրած ծառը, այդ օթը սաման չունի, որ ես դնեմ Եվրոպայից տամոժնի օթը թթվածին է կոկոմ չգա, դա աշխարհինն է։ Դրա համար էլ հիմա փորձում են Նիկոլ Փաշինյանը արագ-արագ փրկել Ալիևի հետևը, որպեսզի Հայաստանի կանաչի ջրի հաշվին այնտեղ ապրեն, իմիջիալոց սա ծրագիրը, որը ստիպում է նաև ռուսի կողմից, իսկ Նիկոլ Փաշինյանը լինելով լավագույն ստրուկ ռուսի ու լավագույն պաշտպան Պուտինի, որը ամենածիծաղելի բանն է, որ վայ Նիկոլենք Եվրոպամետ են եւ այլն, բա որ Եվրոպամետ են, ինչի եվրոպացիք շանտեղ չեն դնում այդքան։ Իրենք գիտեն ինչքան չափով Հայաստանին թողել։ Բա որ Եվրոպամետ են, Եվրոպա կուսակցություն ունի խզմոն։ Հռուսական շպիոնաժի ամենավառ ու փնթի անդամը, որ բոլորի տակ մտնում է։ Բա ինչի՞ խզմոյին մի օր չեն կանչում եվրոպական լիստը, ասում են, խզմո արիստե շամպես հաչա։ Բա որ իրեն Եվրոպամետը համար է Վազգենի խորտքուրը, Արամ Սարգսյանը, ինչի՞ մի օր խորտքրոջը չեն ասում արիստեր Բարբաճի։ Կամ Գերեզմանյան Լևոնը Շրեկի դեմքով է սև լոշտակ ախրկյալակցին։ Հասկանալի է, այնպես որ այս ամբողջը, ինչ որ մենք գիտենք, 10 անգամ շատ գիտեն Եվրոպան։ Ինչ սպասում Ադրբեջանին, ինչ Հայաստանին։ Այսօր էլ Ադրբեջանը հայտարարել է, լրիվ փրկում են ռուսի հետևը։ Ու Նիկոլի խոսքը, որ Ամերիկան ստիպում է Հայաստանի շուտ պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ եղբայրանալ, քանի որ դա Ամերիկայի ճանապարհների ծրագիրն է։ Ուրեմն որ ծրագիրը հյուսիսարաֆա Ամերիկայի ծրագիրն է, Ադրբեջանը այստեղ գործ չունի, Ադրբեջանով չի անցնում։ Նույնիսկ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի ընդհանուր ժողովին ասաց, որ միակ երկիրը, որով մենք անցկացնելու ենք այդ ճանապարհը, լինելույա Հայաստանը։ Վերջ։ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը ուղիղ պատկանում է ոչ թե Մոդին, այլ ամերիկյան կառավարությանը։ Հենց այնպես այդ մարդուն չեն դրել այդտեղ։ Նա չէր կարող հաղթել, եթե չլներ ամերիկյան կառավարության մարդը։ Սա էսպես։ Թուրքիան դերասանությամբ հայկական թերթերն է մի քանի տպին ուրախացած, Թուրքիան ասում է, ես պատրաստ եմ երրորդ համաշխարհայինին, ուրեմն ժողովուրդ, հիշեք, ով ինչից շատ գլուխ ա գողում, դա չու։ Չէ՞։ Մարկասա, ախպեր էս աղջիկը, բան ինձ սախ սիրում են, բան ուրեմն իմացեք, որ սուտա։ Ախպեր ավտոս, բան Ferrari, բան սուտա։ Ախպեր, ես եմ, այսքան փող տվիմ, այսքան ճայբոյ տվիմ, խոսացողն է, սուտա։ Իրականում երջանիկ մարդը կյանքում իրան ցույց չի տալիս։ Իրականում ամեն ինչով բավարարված մարդը կյանքում իրան ցույց չի տալիս։
Այն որ շուշուտ խորովածի սեղանների գոտ նկարվում են, այդ մարդը չտեսա։ Ինքը ուզում է ցույց տա, որ տեսեք, ես էլ եմ հաց ուտում։ Այն որ անընդհատ դիսկոներում, ռեստորաններում նկարներ են գցում, այդ մարդը չտեսեն։ Նայեք, նայեք, ես էլ եմ գնում, հասկանալի՞, հա, նույն այդ վիճակն է։ Ով որ ասում է, ես այսքան կամ, ուրեմն ինքը այդքան չկա։ Այսքան ժամանակ աշխարհի ամենամեծ զենք արտադրող երկրները եւ ուժեղ երկրները դեռ ոչ մեկ չի ասես պատրաստ են պատերազմ։ Ամերիկան չի ասում, Անգլիան չի ասում, Ֆրանսիան չի ասում, Գերմանիան չի ասում, ի՞նչ է պատրաստ չէ ոչ մեկ։ Հա? Աշխարհի զենքի, ատոմային զենքի դերերը ոչ մեկ պատրաստ չի, Չինաստանը չի ասում։ Չէ՞։ Հնդկաստանը չի ասում, Ճապոնիան չի ասում, Ավստրալիան չի ասում, ինչի՞։ Սինգապուրը չի ասում, որ այդ փոքր երկու Երևան տարածքի վրա 78,000 զինվոր ապահում։ Երկու Հայաստան զորք ապահում, Սինգապուրը չի ասում։ Հոնկոնգը չի, Հոնկոնգը լթողենք, Թայվանը չի ասում, որը Հայաստանի ու Արցախի չափ տարածքի վրա պահում է 23 միլիոն մարդ, մոտավորապես 355-450,000 զորք, չի ասում։ Հարավային Կորեան 650,000 զորքով չի ասում։ Ասում եմ ենակ Թուրքիա։ Ինչի՞ բացատրեմ։ Զենքի բոլոր տեսակները, որ ցուցադրում են ինքը ունի, ինքը Ամերիկայի հետ պայմանագիրական կը ես ամեն ինչը ես պարզվում է, որ ոչինչ չկա։ Դրա համար ցույց տալով Ասիայի մի դերը փոքր երկրների մոտ, մտածելով, որ Ամերիկան է զբաղված ընտրություններով, ինքը փորձում է վախի մտնելով հաստատի, թե ես ամեն ինչի պատրաստ եմ։ Փամփշտի արտադրությունը Իրանը չի համապատասխանում իրականությանը։ Տանգը հայտարարություն է, մի հատ Ալթայ տանկեր սարքի Ադրբեջանը պատվիրել է։ Այդ մարդիկ 18 տարում մի հատ տանկեր սարքերն է հանեցին ձևի համար, քշեցին հետ առաջ տարան մցրին։ Ներս տանկի շարժիչ չունեն այդ մարդիկ 1000 ձիաուժանոց ոչ մեկ էլ չի տալիս։ Չեն կարողանում մի հատ տանկի շարժիչ սարքեն։ Իրենք ո՞նց են կարողանալու աշխարի դեմ կռվեն ժողովուրդ։ Իրենք ոչինչ չունեն, մի հատ ինքնաթիռային սարքե իբր թե այդ ինքնաթիռն է դեռ ոչ չի էլ, ասես ցույց տվեցին եսիմ այն Պուտինի, որ համակարգչային էժան խաղով ցույց տվեց իր հրթիռը, իբր sense կանեն, ես կանեմ, չկա։ Նույն է իրավիճակն։ Սա էսպես։ Հիմա ամենահետաքրքիր բաներից մեկը։ Թուրքիան պատերազմի պատրաստվելու մեջ փորձում է ցույց տալ, որ ինքը դեռ, ասենք, Ադրբեջանի բնականա պանթուրքիզմի տերն է, բայց իրականում իր ուղղությունը գրում է իր սահմանների մոտ, որտեղ ինքը այսօր լուրջ խնդիր ունի սահմանները պահի։ Հիշեցում, քրդական բանվորական կուսակցության զորքերը ամենամինիմում հաշվարկներով հասնում են 70-ից 80,000-ի։ Նրանց հետ կան ամերիկյան, ֆրանսիական զորքեր, չհաշված նրանց հարող հայկական գումարտակներ, ասորական գումարտակներ, եզդիական գումարտակներ եւ քրդական գումարտակներ։ Այսպես ասեմ, որ պարզ լինի բոլորիդ։ Մոտավորապես մի 100,000-ի կարգին։ Թուրքիան ունի 355,000 զինվոր, որտեղ Թուրքիան ելեն 700,000 մեր մետաղի ջարդոնը չի կարող պահի։ Հետևելով Թուրքիայի ռազմական բազային 80% է կորեական պատերազմի 55% զենքեր։ Պարզա։ Եվ Թուրքիան այսօր ոչ մեկ ոչ միայն զենք չի ծախում, այդ զենքներն է պահելը, ավելի թանկ է, որովհետև այդ 5 զենքը անընդհատ պետք է նորոգվի։ Իսկ այդ մասերը վաղուց չկան, 55% զենքերի մեծ մասի մասերը վաղուց չկան։ Այսինքն դուրս է գալիս, եթե Թուրքիան ունի 3200-ը տանկ, հա, որից ընդամենը 500-600-ը նորագույն կարողա դուրս անի պատերազմի։ Եթե ունի 1800-ը ինքնաթիռ, այդ 1800 ինքնաթիռից 116-ն է աշխատող, հասկանալի է, չէ՞։ Եվ Թուրքիան որպես աշխարհի ամենակորոբացված երկիր, նույնպես ինքը իր մոտ բանակում հսկական խախտումներ է։ Հիմա երեք հայտարարեցին, որ ինչ է կատարվում այդ երկրի իրավիճակում։ Տեսեք, ես հիմա բան եմ ասում։ Երեք հայտարարեցին, որ մենք մտնում ենք BRICS թքած ունենք, ես իմ NATO բանկը հելնենք, ես կանենք։ Այսօր Հական Ֆիդանը հայտարարում է, որ Թուրքիան կարա չմտնի BRICS, որտեղ ինքը ամբողջովին կախված է արևմուտքից։ Ինչպես ես միշտ ասել եմ, Թուրքիայի զենքի տնտեսության ամեն ինչ 99.99%-ը կախված է արևմուտքից։ Ինքը չի կարա մենակ Ռուսաստանի պամիդոր ծախելով, լոլիկ ծախելով կամ մանդարին, ապելսին, նարինջ ծախելով, մանդարին եւ նարինջ ծախելով ինքը կարողանա տնտեսություն պահել։
Հատկապես որ իր շորի արդյունաբերությունը բավական արդեն զիջում է, ինչքան էլ սիրուն բաներ են կարում, էլ են 90-ականների 2000-2010-ի Թուրքիա չի, որտեղ այսօր շորի արտադրության հսկայական բազա են դրել աշխարհում առաջընկնող բացի Չինաստանից եւս մի քանի երկիր, այդ թվում Վիետնամը, Լաոսը, որոնք գտնվում են եվրոպական երկրների ձեռքի տակ։ Պարզա, Չինաստանը, Վիետնամը, Լաոսը, քանի որ նրանք բոլորը փորձել են Ռուսաստանից ազատվել չինական ուժից եւ պայմանագիր են կնքել Եվրոպային։ Իսկ Եվրոպային նույնպես ծեր է տալիս Լաոսից եւ Վիետնամից գնել, քանի որ Վիետնամն ու Լաոսը, հատկապես Վիետնամը, Լաոսը դեռ այդքան չկա, Վիետնամը հայտարարել, որ ես Ռուսաստանի հետ բոլոր կապերս խզում։ Վերջ։ Եվս մի պրոռուսական երկիր խավես դուրս եկավ։ ԵԼՄ կրկնում Վիետնամի բնակչությունը 115 միլիոն է, Վիետնամն էլ է շատ խիտ բնակեցված, 10 Հայաստան տեղը 115 միլիոն մարդ ապրում, այդ նույն բանն է, որ Հայաստանում ապրի 11.5 միլիոն մարդ։ Եվ Վիետնամը միակ երկիրն է եղել, որ այդքան փոքր Չինաստանից բոլոր պատերազմներում Չինաստանին հաղթել է։ Սա հիշեք։ Դրա համար այսօրվա Վիետնամը եւ մյուս արտադրողները բավական մեծ կոնկուրենցիա ունեն։ Ինչ է ուզում անի Թուրքիան։ Թուրքիան հայտարարում է, տեսեք, այդ վիճակում հայտարարում է այն երկիրը, որը գտնվում է իրոք քաղաքական ցայտնուտի մեջ։ Գիշերը ասում ես Ռուսիա հետ եմ, առավոտ ասում ես Եվրոպայի հետ եմ։ Գիշերն ասում ես Հունաստանին, Կիպրոսին կխփեմ, առավոտ ասում ես քրդերին կխփեմ։ Գիշերն ասում ես արաբներին կխփեմ, առավոտ ասում ես Սիրիայի արաբներին կխփեմ։ Գիշերն ասում ես հայերին կխփեմ, առավոտ ասում ես Ռուսին եմ դեմ։ Գիշերն ասում ես Ուկրաինայի կողմ եմ, առավոտ ասում ես Ուկրաինայի դեմ եմ։ Աղբեր ջան, կենտրոնացի։ Մի օր ասում ես ՆԱՏՕ-ից եմ ելնում, իվարքյան ուղեմ կամերան մի քիչ։ Լույս է հետևից ընկնում։ Ասում ես ՆԱՏՕ-ին եմ խփում, հաջորդ օր ասում ես չէ, ՆԱՏՕ-ին էսօր չեմ խփելու։ Վաղը ՆԱՏՕ-ից դուրս կգամ, չէ, դուրս չեմ գա, դուրս կգամ, դուրս չեմ գա։ Սա նշանակում է, որ երկրի ներսում քաղաքական լուրջ խնդիրներ կա։ Չհաշված փողի խայտառակ անկում։ Հիշեցնեմ, որ փողի անկումը տեղ ունեցավ այն ժամանակ, երբ որ Թուրքիայում ամենաուժեղ տուրիստական սեզոնը, սա Թուրքիայի ամենաուժեղ սեզոնը, կշարունակվի մինչև օգոստոսի վերջ, սեպտեմբերի 14-16 բարխտին կգա ու տուրիստը կգնա։ Այդ ժամանակ թուրքական լիրայի թռիչքը մինչև 100-150 կտեսնեք։ Իմիջիալոց ասեմ ձեզ, որ նույնը ռուսական ռուբլու պատմությունն է լինելու։ Հիմա այդ հարցն է կարևորը։ Սա Թուրքիայի պատմությունը, բայց Թուրքիան ի՞նչ է փորձում անել։ Թուրքիան փորձում անել այն ուտոպիա, այն մտածված խաղը, որը դարեր առաջ դրել են ովքեր Պան Թուրքիստանի հիմնադիրները, երիտ թուրքերը, որոնք այդպես էլ իրենց կայսրությունը կորցրեցին։ Եվ եթե չլիներ Լենինն ու Ջհուդները, Թուրքիան այսօր լինելու էր 180,000 քառակուսի կիլոմետր լավագույն դեպքում։ Նրանք օգնեցին էլի վերանա, վերելով առաջ Քեմալին, բայց թուրքերը նորից գնում են հին ճանապարհ։ Հիմա ես կանեմ պատմական երկու զուգահեռներ, որոնք ձեզ բավական հետաքրքիր կթվան։ Առաջինը կանեմ Օլիմպիադայի ձևով, շատ կարճ, երկրորդը կանեմ պատմական Միջինասիայի եւ Թուրքիայի հարաբերությունների վրա։ Ուրեմն Օլիմպիադան, որ եղել է 1980 թվականին խորթային միությունում, դա համարվում էր սենսացիա, քանի որ միակ սոցիալիստական երկիրը կապիտալիստական երկրներին ընդունեց, երկար ժամանակ կռիվներ է եղել, երկրի ներսում չէին թողում լինի, քանի որ Բրեժնևը հասկանալով, որ հսկական գումարա ծախսվելու, հայտարարել էին $300 միլիոն կարգի ռուբլի, բայց ծախսվել է $1 միլիարդ կարգի ռուբլի, որը խորհրդային միության համար 1980 թվականի հսկայական փողեր մոտավորապես այսօրվա 15-20 միլիարդից ավել փողեր, իսկ խորհրդային միությունը թույլ, աղքատ, ամաչում էին, որ ժողովրդին ոնց տեսնեն, վախեցնում էին ժողովրդին, կարիև են ընկած, ասում էին, որ ծամոն չվերցնեք, մեջը բրիտվա կա, ացելի կա, ես իմ սնունդ չվերցնեք, բարև չտակ եւ այլն, որպեսզի չտեսնեն ժողովրդի վատ ապրելը։ Հիշեցնեմ, որ 80-ական թվականներին Եվրոպա ծաղկում էր մի այլ կարգի, Ամերիկան նույնպես։ Այսօրվանից լավ են ապրել հաստատ։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա ի՞նչ են դեմ եղել եւ կողմ են եղել նրա համար, որ հիմնականում փող աշխատողներ եւ արտաքին գործերի նախարար Գրոմիկոն իր ամբողջ թիմով, սպորտը որ լավ կլինի, գան, մեզ ճանաչեն եւ այլն, դեմ են եղել Բրեժնևի եւ մի քանի հոգի, որոնք անընդհատ Բրեժնևին լցել են, թե ամոթ է, սպորտը այդ բուրժուական հաճույք է եւ այլն եւ այլն, բայց իրական նպատակը եղել է խորթային միության կատաստրոֆիկ վիճակը տնտեսական, որ կարա այս օլիմպիադան կործանի խորթային միությունը։ Ու խորթային միությունը, որպեսզի երկուսը միանգամից կատարի եւ ազատվի նաեւ ժողովրդից, հասկացաք, չէ՞, այս ծախսերից, քանի որ խորթային միությունը 1 միլիարդ ծախսել է, իսկ երկրում տեղեր կար, որ
բոլորդ կհիշեք 80 թվականին ազատ միսը չէին վաճառում, խանութները կար 2-3 տեսակ երշիկ, խանութները փնթի հիմնականում, ոչ մեկը չասեք չէ կենտրոնը մակ, հա, կենտրոնի մի քանի խանութ, դիետ խանութը, ժոժոյի խանութը, ամիրյանի երիցյանի խանութը, հա, ֆիրնայինը, всё, էլի չկա, մի քանի հատ խանութ կա։ Ես հիշում եմ ճանճերը ոնց էին սենց կախած վիչինաների վերևը։ Massive Universal-ում եւ մնացած խանութներում մանումենտ եւ կոմիտաս այնպես որ խորթային միությունը մաքուր երկիր չէր։ Փնթյության կերպարը դրանից էին ամաճում։ Իմ Մոսկվան, հա, արագ-արագ նորոգում էին, ել չասեմ որ Եվրոպայում կազմվել էր հատուկ հակաօլիմպիատական կոմիտե երկրի ղեկավարների կողմից, ինչպես նաեւ Ամերիկայի, որոնք անընդհատ ասում էին որ ԿԳԲ-ն ալնելու տեղ, անընդհատ վախեցնելու են, ձեզ թալանելու են, նստացնելու են եւ այլն։ Մի խոսքով, օլիմպիատան տեղի ունեցավ, կարճ ասեմ, ինչի եմ սա համեմատում, օլիմպիատան տեղի ունեցավ, օլիմպիադայից ընդհանրը մի քանի ամիս առաջ խորթային զորքերը մտան Աֆղանստան։ Եվ մազեր մնաց, Ամերիկայի կառավարությունը ասում էր որ խորթային միությունը պետք է բոյկոտի ենթարկվի, հանվի, բայց քանի որ փող էր ֆռալու այդտեղից փող ֆռացողները գիտեին ինչ էին անում, եւ քաղաքական այն ուղղությունը, որը գիտեր որ օլիմպիադան լինելու է խորթային միության համար ոչ թե հաղթանակ, այլ պարտություն, քանի որ խորթային միությունը առանցան է աղքատա, ինքը գտնվում է պատերազմի մեջ, այսինքն ինքը որպես տնտեսությամբ հարուստ է, բայց կոռուպցիոներները, ղեկավարը Բրեժնևը, բոլոր ղեկավարները տակն են անում, դրա համար բյուջեում փող չկա։ Մի հատ է տեղասկելու պատերազմը հետաձգելու է խորթային միության զարգացումը եւ հետո իրենք հանգիստ կքանդեն։ Դրա համար ամերիկյան քաղաքական վերնախավը համաձայնվում է օլիմպիադա անել։ Օլիմպիադան լինում է, նրանից ընդամենը 9 տարի հետո խորթային միությունը քանդվեց։ Խայտառակ, սոված եւ այլն ձևերով սկզբում հայտնվեց չեկերի համակարգը, որ մեզ տալիս էին ամիսը այսքան շաքար, հետո դարավ այդ նույն չեկով դարավ միսը, հետո դարավ մնացածը ու այդպես խորթային միությունը քանդվեց։ Հետ եկավ 1917 թվին պլատի բլատնույների համակարգը։ Գալիս ենք, հասնում ենք 2014 թվականին, 2014 թվականին արդեն որոշված է, դե հենց այդ տարին չէին որոշելի օլիմպիադան պիտի լինի Սոչիում, Սոչիում նախատեսված էր նույն ձև 15 միլիարդ ծախսել, բայց Սոչիի թիվը հասավ 50 միլիարդի, որի մեջ հսկայական փող լվացին նաև կրիմինալները, ժամանակի ինչպես նշվում է, կրիմինալները, պետությունը, եւ Սոչիի օլիմպիադայից ընդամենը 2 ամիս առաջ սկսվեց ուկրաինական պատերազմը Դոնեցկ-Լուգանսկի վրա իբր անկախության հարձակումով եւ Ղրիմի գրավումով ռուսների կողմից, իբր ռուսներն են ուզել այսպես է սարկած վիճակները։ Ու դրանից ընդհանրապես էլի տեսեք, զարմանալի է։ Ընդհանրապես էլի ուղիղ գալիս է 6-8 տարի հետո, 9 տարի հետո ավելի պարզերեված 8 տարի հետո ռուսական զորքերը հարձակվեցին Ուկրաինայի վրա։ Ու էլի սկսվեց պատերազմ, որը տանում է Ռուսաստանի քայքայմանը։ Տարօրինակ չեք գտնում ես գործողությունների մեջ։ Այդքան էլ զուգատիպություն է լինում տարիով, ամսով նույնիսկ, հա, համապատասխանում է իրար։ Այնպես որ օլիմպիադան երկրներից որոշ Ռուսաստանի համար միշտ այն նախերգանքն է, որից հետո կործանվելու է այդ երկիրը։ Պայսրությունը էլի պիտի փոքրեն։ Սա միանշանակ։ Աֆղանստանի պատերազմը տևեց 9 տարի, սա դեռ տևում է 2-3 տարի։ Կտևի 4-5 թե 6, որից հետո կկործանվի, սա կերևա ընդհանուր։ Ասենք ավելի ճիշտ պատմական վերլուծականում ես կուզեի խոսել Միջին Ասիայի մասին, ինչու Միջին Ասիայում ես եղավ երկար ժամանակ բազմաշները մնացին եւ ուր կորան ընդհանրապես սարտ ազգերը, ինչի համար սարտերին վերածվեցին։ Նախ Միջին Ասիան դարերով եղել է միշտ Իսպարսկաստանի տիրապետության տակ, այո, եղել են մոնղոլներ, եղել են ղբչախ ցեղերը մնացածը եւ այլն, բայց հիմնականում եղել է Տիգրանի ժամանակ հարավային մասերը, Կասպի ծովի ափերը, եղել են Տիգրանի ամբողջ քաղաքական վերահսկողության տակ, քանի որ ամբողջ Պարսկաստանը գտնվում էր Հայաստանի վերահսկողության տակ, հա, բայց հիմնականում եղել են հռոմեական նաև բակտրիական պետությունը, հռոմեա հունամակեդոնական տեղական ժողովրդների բակտրիայի պետությունը, մի խոսքով տարբեր եղել են այստեղ, մոնղոլներն են եղել, ռուսներն են եղել, բայց մի հատ հետաքրքիր բան կատարվեց։ Ես ինչպես հիշեցրել պատմել եմ իմ հաղորդումներում, վերջինը խոր ռուսական կայսրության մեջ մտան թուրքմենները 1885-90 թվականներից, այսինքն հավարյա չէին մտել, դեռ ազգայինը չէր վերածվել, այնքան ջարդին կայսրությունը, մինչև 1890-ական թվականներին կիսանկախ վիճակում տեղական այդ բեերին թողերով մնա մցրեցին խորթային ցարական Ռուսաստանի մեջ։ Եվ 1917 թվականի հեղափոխությունից հետո մինչև այդ արդեն տեղում ռուսները բավական հաստատվել էին, բնակչության մեծամասնությունը հիմնականում Սիբիրից որիջել էին ռուսները, Ղազախստան բնակչության մեծամասնությունն էին կազմում, Կիրգիզների մայրաքաղաք Դուշանբեում
Ֆրունզեից առաջ այդ գյուղում ամինչև այդ հիմա որ կա Բիշկեկում բնակչության մեծ մասը ռուս էին, Տաշկենտում բնակչության մեծ մասը ռուս էին, Ալմաթայում բոլոր քաղաքներում մեծ մասը ռուս էին, բացառությամբ հին քաղաքների՝ Խիվա, Ուրգենչ, Խորեզմի խանություն, Խորեզ, Անդիշան, Նամանգան եւ Բուխարա։ Մնացած բոլոր տեղերը այդ տեղերում տեղացի ազգություն էին։ Նրանք տեղացի ազգության մեծ մասը կողոսում էին սարտեր։ Նրանք տեղի հետո սովետնիությունը ձևակերպեց իբր առևտրականներ էին դրա համար, այսինքն ջուդի հետ խառնեց։ Սարտերը տեղի ապրող ժողովուրդն էին, որոնք հիմնականում իրանալեզու էին խոսում։ Եվ այս պատերազմը, որ Միջին Ասիայում եղավ ռուսներն ու անգլիացիների իրար կպան, օգտվելով առիթից, որ Պարսկաստանը թուլացել է, ամբողջ պատերազմը նրա համար էր, որ ռուսները ուզում էին արանքից հանեին պարսիկներին իրանական ուղղությամբ ղեկավարներին, քանի որ Բուխարայի, Խիվայի, բոլոր այդ Կոկանդի, Խորեզմի խանությունների ղեկավարները խոսում էին պարսկերին, նրանք պարսկական ժողովուրդ էին, սարտերը հիմնականում ավելի շատ պարսիկ էին, քան ուզբեկ, պարզ է։ Այդ ժողովրդին խորթայնացումից հետո գրեցին ուզբեկների թվի մեջ եւ այդպես եւ լեզվական առավելություն տալով զուլեցին գնաց։ Հիշեցնեմ, որ այդ ժամանակ Միջին Ասիայի ամբողջ բնակչությունը շատ էր եղել, եղել է 6 միլիոն մարդ։ 4 միլիոն քառակուսի կիլոմետրի վրա ապրել է 6 միլիոն մարդ, սա ժամանակի հաշվարկի տեղն է, որից մոտավորապես հետո բերել լցել են 1.5 միլիոնը ռուս ու սկսել են տեղի ժողովրդին ջարդել։ Հիմա ո՞նց են կատարել այդ գործողությունը, քանի որ խորթայն միությունը արդեն հայտարարել էր իրեն անկախ տեղացի ռուսական զորքերը եւ տեղում գոյություններ իբր հեղկոմի մասնակից ուժեր, սրանք փորձում են իշխանությունը վերցնել իրենց ձեռք հայտարարելով, որ սա ռուսական կայսրության մի մասն է, մենք պիտի տիրենք այդտեղ։ Չնայած քաղաքներում առաջանում են ազգային խմբեր, որոնք փորձում են ղեկավարել այդ իշխանությունները, խանությունները, որոնք կիսանկախ են Բուխարայի, Կոկանդի եւ մի խոսքով մի շարք խանությունները։ Իսկ խորթային միության ղեկավարության կողմից, բոլշևիկյան իշխանության կողմից, նրանք ընդհանրապես ատում էին ու չէին ուզում ոչ մի ազգ այդտեղ ապրի, դրա համար ովքեր դեմ էին դուրս գալիս իրենց, անվանում էին բասմաչներ։ Բասմա դա նշանակում է տեղական լեզվով սարտերով նշանակում է, կամ այսօր ուզբեկներն են նույնն էլ ասում են, թա թալանել, չէ, վերջավորությունը ավելի ասում է թալանչի, ոնց որ սարկում է, բան, ածակա, թալանչի։ Եվ բասմաչների պետության սկզնական շրջան բասմաչների մեջ ներառում էին իրոք հանցագործներ եւ մնացած խավ, հետո բոլշևիկները պրոպագանդա արեցին, որ ով մեր դեման է բասմաչը։ Ուրեմն եղել է այնպիսի դեպքեր, ինչպես նշում են հուշ-գաղտնի փաստաթղթերից, որ բասմաչների ղեկավարներ եղել են նույնիսկ տեղացի հայերը, որտեղ հայերը վաղուց էին առևտուրանում սկսած մերձվարկությունից առաջ հազարավոր տարիներ մակեդոնացու ժամանակից եկած հայկական եկեղեցին Իսիկուլի ափին ավելի հին է, քան Կիրգիզ ազգությունը 11-րդ դարի եկեղեցինը 16-րդ դարի Կիրգիզ ազգությունն է ստեղծվել, այլ չասեմ մնացած ազգերի մասին։ Եվ դրա համար Կոկանդում, Բուխարայում հայերը միշտ առևտրական բարձր դիրք են ունեցել։ Բուխարայում, Անդիժանում, Նամանգանում բոլոր տեղերը հայերը, Խորեզմում, դրա համար էլ հայերը վաղուց այդտեղ փողատեր էին։ Եվ որ սկսում են արդեն հայերի հողերին էլ խփել, ստիպված հայերից լինում են բասմաչների ղեկավարներ։ Նշում են, թե հայերն էլ են անում, բայց հիմա տեսեք, այդ գործողությունը կյանքում եզակի է լինում, որ հայերի արած գործողությունները օգուտ են տալիս։ Երբ որ այս ապստամբությունները սկսում են ռուսներին ջարդել, սկզնական շրջանում տեղի ռուս ազգը փորձում էր պաշտպանել բոլշևիկներին, բայց որ բոլշևիկները տեսան եկան իրենց հողնել խլեցին, տեղի ռուսական ազգությունը նորից դառան բասմաչներ եւ միացան տեղի ժողովրդին, որտեղ բոլշևիկները ասում էին ազգություն չպետք է լինի, այս երկիրը առանց ազգության է, սատանիստների երկիր է, ով մեր հետ չի, մեր դեմա գնդակարում են։ Հուշ-գաղտնի փաստաթղթով գրում են, որ հուշ-գաղտնի փաստաթուղթ 1921 թվականին Կրեմլ հատուկ տեղի ներկայացուցիչը գրում է, որ բոլոր տեղացի ժողովուրդը մեր դեմա։ Իսկ եթե մեր դեմա, մենք պիտի կիրառենք ուժ, սպանություններ եւ բան, կոնկրետ գյուղերում մենք կատարում ենք ոչնչացում, գյուղեր կան տեղում դնում գնդակալում ենք ու ոչնչացնում ենք։ Ուրեմն խորթայի միության այս դաժան կատարած ուժը կարմիր բանակի վերածվում է հսկայական քանակությամբ մարդ, ինչպես որ Ուկրաինայում, ինչպես որ Հայաստանում եւ մյուս տեղերում։ Եթե վերանում է տեղացի ազգը տեղով ակալիս ապրելու, ռուսը, այլ հետագայ։ Հիմա երբ որ այստեղ արդեն կատարվում այն վիճակը, եւ երկրորդ հարցով ասում են, քանի որ մենք ազգություն չենք սիրում, իսկ այստեղ կան ազգային բաժանելիություններ, մենք պիտի ազգերին իրար դեմ անենք։
Ու փորձում են տվյալ ազգերի միջից կլինի ուզբեկ, կլինի կիրգիզ, ղազախ հիմնականում, որոնք ավելի շուտ ապրել էին Ռուսաստանում, թողնում են Օրենբուրգում հաստատեն իբր ղազախական անկախություն, որը հետագայում կործանում են հենց այդ անկախություն հաստատող ղազախին են օրի են գցում, որ շունը ձեռից հարթ չի առնում, անենց են վերացնում։ Ես այս մասին խոսել եմ, եսը փախնում են երկրից եւ այլն։ Ղազախներին ասում են, որ ձեզ տալու են ամբողջ այդ հսկական Թուրքեստան նահանգի կառավարությունը, ղազախները միանում են ռուստերին, իրար մեջ ուտելով, լեզուները հասկանալով, իրար մորթելով, բայց ըստ որոշ տվյալների, ճիշտ է, մի քիչ ուրճացված է, բայց ես ունեմ նաև իրական տվյալներ, որովհետև դա ներկայացում է նաև տեղական արխիվները, բազմաշների թիվը հասել է 800,000, որը սուտ է, որտեղ 5-6 միլիոն մարդուց 800,000 զինվոր չի դուրս գալի, ժողովուրդ ջան, այդպես բան չկա։ Բայց իրական թվով եղել է, որ բազմաշների թիվը եղել է 350,000 մարդ, սա լրիվ իրական է, փաստորեն արական տղամարդ մասայի 15-20% է եղել է բանակում, դա իրական թիվն է։ Եվ ըստ որոշ տվյալների ամենաշատը եղել են սարտերը, մոտավորապես 200-250,000, դրա համար էլ կոտորել են սարտերին, հաջորդը եղել են տաջիկները, որոնք ցանկանում էին ազգային պետություն ստեղծել տարածքում միասին։ Մի խոսքով, սկսում են արդեն ջուր թունավորել, իրար մորթել տալ, իրար խփել տալ, սպանություններ, կանանց կողանալ, երեխաներ, հասկանում եք, չէ, ինչի են վերածել, որ իշխանությունը կա, ու իմիջալոց ասեն ձեզ զարմանալի բան, որ ոչ մեկը չեք իմացել, բասվաշների ապստամբությունը խորհրդային միության դեմ ավարտվել է 1942 թվականին, վերջին բասվաշները լքել են Միջին Ասիայի տարածքը, եսին բռնեցին, եսը փախան Պարսկաստան, մահացան այնտեղ, մեկն էլ Աֆղանստան։ Միջայլոց ինչի է սպիսի բան արեցին, տեսեք, տարածը շրջանում կազմակերպելով չախ դրա մեջ խաղ է ունենում նաև երիտ թուրքական պետությունը։ Քանի որ նրանք փորձում էին ստեղծել պան թուրքական կամ պան իսլամիստական պետություն, նրանք ամեն կապով փորձում էին հաստատվել եւ ունենալ թուրքական պետություն, բայց քանի որ թուրքական պետությունը դեմ էին Մեծ Բրիտանիան, որտեղ իր կայսրության մեծ մասերն է, չէ, ազգության մեջ էթնիկ թուրքեր քոչվորներ կային, իսկ Չինաստանը թույլ էր այդ մասերը ամբողջ Աֆղանստանով բան Բրիտանիայի ձեռներ, ինչպես նաև Իրանի հյուսիսային մասը, մի խոսքով Բրիտանիան հո թույլ չէր տալուս այդ գործողությունները լինել, թուրքերը պայմանավորվում են, Էնվերը պայմանավորվում է Լենինի հետ, բնականաբար մենք գիտենք Քեմալն էլ հետո, հիմա Էնվերին սկսեն, Քեմալը հետո է Լենինի հետ պայմանավորվում, սրանք պայմանավորվում են Թաքուն մինչև այդ տեղի իշխանության հետ, դեռ Լենինի չկար, տեղի ռուսական իշխանության հետ, ինչպես կայսերական ներկայացուցիչների հետ, որ մենք պիտի կարողանանք այստեղ իբր ստեղծել մամեդական պետություն, բնականաբար Ռուսաստան ասում է եղավ, հա համաձայն ենք, բայց չի համաձայնվել, որտեղ դա իրենից կազատի, բայց գնում են մի այսպիսի կեղտոտ գործարքի, քանի որ տարածքում, ուշադիր եղեք, ես ինչի համար ասացի, քանի որ տարածքում իշխում են պարսկալեզու ժողովուրդը, կոտորում ենք պարսկալեզու ժողովրդին եւ թուրքալեզու ժողովրդին, նրանց ենք անում մնա ձեր կազմում ինքնավարության մեջ, որը բավական լավ ձեռը տալիս ռուսներին, այսինքն դեռ եմ որ ասում եմ կայսրական ժամանակներից Պյոտրից սկսած նրանից հետո էլ մյուս միշտ համագործակցել են, թեկուզ ուրիշ ազգի հարցով թուրքի հետ, սա միանշանակ երևում է, եւ սկսվում է թուրքական հատուկ ծառայության միջոցների թույլ տալը, որոնք մտնելու էին տարածքում կատարեին կռիվ, քանի որ ցարական իշխանությունը շուտ ընկավ այդ պայմանագրերից հետո, ասենք 8 թվին եկան նրանք իշխանություն, 17 թվին ընկավ, ծրագրերը լրիվ չիրականացավ, եւ որ փախան բոլորը իրար հետ, պարզա փախան իրար հետ, երիտ թուրքերը սկսեցին իշխանությունից փախնել, Թալյատին խփին Էնվերը, Էնվերը փախել էր Միջին Ասիա, եւ Էնվերը փորձում էր այդտեղ ստեղծել թյուրքական պետություն կամ պանիսլամիստական պետություն, եւ հենց այս գործողությունների ժամանակ, որին Բրիտանիային էլա դեմ, ոնց դա ուզում է ստեղծես մամեդական պետություն Աֆղանստան, Պարսկաստան, նաֆթա արդեն գործողություններ անում ձեռքիցս դուրս գա, 1922 թվականին Տաջիկստանի սամանային մասերից մեկում գնացող այդ ճանապարհին պատերազմը բռնվում Էնվեր Փաշայի եւ խորթային հատուկ զորքերի միջեւ, որին Հակոբ Մելքումյանը, որը գրանցված էր թղթում որպես գախնի անունով, այդպես էր հանդես գալիս Միջին Ասիայում, իբր թե ինքը տեղացի է, Յակուբ Մելքումով ցուցադրաբար սպանում է, ըստ որոշ տվյալների կտրտում կտորները գցում է եղեռնի համար, տարբեր թվեր է գրած, ասում է մեկ կտրտեցին Էնվերին, ասում է կտորները շպրտում էին օդ, մեկ ասում է դաժանաբար սպանեց, ինչև է սպանում Էնվեր Փաշային հայոց եղեռնի համար,
կոմունիստականի միջալոց ասեմ ձեզ, որ հենց այս պահին, որ ենվերը փաթաթված ալնում, իրեն պիտի օգնության գային հուշ գաղտնի փաստաթղթից, հայկական բասմաչները։ Հայկական բասմաչները ոչ միայն չեն գալիս օգնության, թույլ են տալիս, որ սպանվի մենակ մնալ խմբով, այլ նաև կարողանում են հենց այդ պահին համոզել մյուս ազգի ուզբեկ նույնիսկ, ուզբեկ ու թուրքմեն բասմաչներին, որ իրենք չգան ու ստացվում է այս գործողությունը։ Այսինքն թույլ են տալիս, որ կարմիր բանակը Հակոբ Մելքումյանի գլխավորությամբ արցախցի գերհզոր ձևով ջարդի ենվերի բանակին վերջ մեկը կտրտի գցի։ Սա կարևորագույն փաստ է, որ կատարվում է առաջին անգամ, որ ասեցի, դրսում կրվող իրար դեմ ուժերը հանուն հայկական հարցի միավորվում են։ Միջալոց սա հուշ գաղտնի փաստաթղթիցա, որ հայերը հենց այդ պահին ոչ միայն չեն գալիս, այսինքն ստեղծում են պատ մյուս բասմաչների ու ենվերի միջև, որ կարողանան խորթային զորքերը հավաքած ղեկավար Հակոբ Մելքումյանը ուղղակի ջախջախից պարտության մատնել և սպանել ենվերին։ Պատերազմը շատ երկար է շարունակվում, ղեկավարները կեսը փախտում են Պարսկաստան, կեսը փախտում են լինում, որ մեկը Եվրոպայա փախտում, Ամերիկա, մեկը փախտում է Թուրքիա, մահանում է Թուրքիայում, հետո թույնում են։ Մի խոսքով, ամբողջ էությունը նա էր, որ Միջինասյան պիտի ուտ էին իրար մեջ, և թուրք-ռուսական ծրագիրը հաղթում է, իսկ այդ պահին Անգլիային ձեռք է տալիս, որ գրողին թե չեն ուտում իրար, կարևորը իմ սամանի գաղութները չանկախացնեն։ Ու կատարվում է այն, ինչ որ կատարվում է, վերանում է ընդհանրապես սարտ ազգությունը, իսկ ովքեր կան 37 թվականից բոլորը գրվում են որպես ուզբեկ կամ տաջիկ, այսինքն փոխվում է տեղի պարսկական լեզուն, Բուխարայի եմիրը փախտում է, Կոկանդի եմիրին սպանում են, մյուսը փախտում է, մյուսին դատում են, մեկը գալիս է Ուկրաինայի ապրում, Գոլոդոմորին են իբր սպանում տեղացի խաներին, և այսպես ավարտվում է ժողովրդական ցասումը, որը բարձրացավ և դի մոտավորապես 23 տարի, 24 տարի, նույնիսկ 25 կարողացավ պաշտպանել։ Իմիջալոց իր հողը, իմիջալոց ասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր բան է եղել։ Եվ ոնց եղավ, որ բոլշևիկները հաղթեցին, քանի որ նրանք արդեն խորթային տարածքը հիմնականում արդեն սովետականացված էր, հատուկ հուշ գաղտնի պայմանագիրը գնում ղեկավարի կողմից, իմիջալոց ազգության էթնիկ այդ ժամանակ ուզբեկ, ասում են, քանի որ դուք ուզում եք իշխել, փորձեք վերցնել բասմաչների ձևից, դուք մտնում եք գյուղ, բոլորին բառում եք, թալանում եք, կտրտում եք եւ այլն։ Փորձեք սիրաշայել ասել ձեզ ամեն ինչ կտանք, բայց ոչինչ մի տվեք, հուշ գաղտնի Կրեմլին։ Կրեմլը վարում է այդպես, որտեղ ազատում է գյուղացիներին, սնունդն է թողում իրանց, դուք ազատեք, ձեր լեզվով եք խոսելու, առաջին անգամ դուք կգնաք, բան կանեք, հոգևոր ազատ է, այս է այնա, բայց երբ որ արդեն 42 թվականին վերջնականապես վերջի մի քանի 100 զինվորին սպանեցին, արտաքսեցին եւ այլն, վերջնականապես տարավ խորթային տարած, խորթային միության պատերազմից հետո Միջինասիայի բոլոր կրթական ուսումնական հաստատությունները եւ մեդրեսեները, մեջբաները, մսգիտները եւ մնացած ուսումնական կենտրոնները վերածվում է ուղղակի ախորների ու այսպիսով ավարտվում տեղի գործը։ Վերաձևումը կատարվում է մի քանի անգամ, իսկ սկզբանե պիտի Կիրգիզներին տային, հետո Կպչախներին տային, բայց որոշեցին տան Ղազախներին, քանի որ Ղազախները այդ տարածքի ավելի ամենամեծ տարածքը, այդ տարածքի ամենանվիրված շներն էին ռուսներին ու շատ մյուս ազգերի արուն են հեղել։ Եվ վերջապես թուրքալեզուին էլի, որոնք ռուսների հետ շատ էին ծուրվել, և դրա համար քչացնում են տեղի բնիկ ժողովրդների, խորեզմի, սարտերի և տաջիկների թիվը։ Ինչ է այսօր Միջինասյան այդ վիճակում, ինչ է այսօր պայթյունավտակ, որտեվ այդ հարցերը, որ զենքի ուժով լուծվել է, դա ոչինչ է, դա շուտով նորից դուրս է գալու, պարզ է, անընդհատ պատերազմներ լինելուն են, որովհետև էթնիկ ազգերը սկսել են շատանալ։ Իմիջալոց սրա հետ մի բան կապեմ ձեզ, ինչ է այսօր տարածքները կռիվ լինում, որ Ադրբեջան այսօր օրենք է ընդունել, որ չամուսնանան եղբայր ու քրոջ երեխաներ իրար հետ, քանի որ դա կբերի հսկայական ռախիտ հիվանդության։ Ուրեմն նոր են որոշում այդ անել, ու այդ օրենքն է ոնց են կիրառելու գյուղերում, չգիտեմ, համենայն դեպս իրանք դարերով այդպես արել են, որը բերելու է արյան հիվանդությունների մի շարք փաստերի, որ ես ասել եմ, կատարվում է նրանց մոտ առաջի տեղն են աշխարհում։ Իսկ թե բնակչության թիվը 4.9 միլիոնա, թե 4.7 միլիոնա, թե 5, հաստատ մաքսիմումը 4.9 միլիոնից ավել չի։ Բացեք, տեսեք Ադրբեջանի գնված և վաճառված, կերած և թափված, մեքենա ընդունած և զենք ընդունած մնացած բոլոր թվերը, կտեսնեք, որ բնակչությունը մաքսիմում, հաշվեք այդպես, հասնում է 4.9 միլիոն։ Դրանից հանենք հսկայական տղամարդկանց արտագաղթը, երիտասարդների արտագաղթը, որը Բաքվի ժողովուրդն են ասում, հանենք հիվանդությունները և չբերությունների ամենամեծ տոկոսը, որ Ադրբեջանը ունի, և երեխա չունենալը, որ քաղաքների 90% կամ չեն ունենում, կամ մեկ երեխա։
կստանանք իրական պատմությունը, կործանան ձևերից մեկ, իսկ հայ ազգը դարերով իշքան կոտորել են, միշտ հայ ազգը որպես մաքուր աստվածային ազգ վերականգնվել է, դրա համար էլ ինքը շուտ չի վերացել ու չի վերանում, եւ ես ասել եմ, ԱՌՄԿ գենը դա հայկական գենն է, որը կյանքում չի վերանում, անցնի 1000 տարի էլ մարդկանց միջից մաքրվում նորից գալիս հանդիպում ամես, սա աստվածային գենն է։ Այնպես որ ոչ թե հանգստացնում եմ դուք գնացեք քնեք ձեզ կմորթեն ձեր երեխու Արունը էլի կմնա, չէ, մենք պիտի միշտ լինենք ուժեղ, միասին ու հանուն ազգի, ոչ թե հանուն անհատների, սա այն մշտական խոսքն է։ Մեր հաղթանակը շուտով կլինի, թե ինչ են փորձում կողքից անել, ոնց են անում, մենք միշտ պիտի լինենք խոչընդոտ, իրենք ծրագիր, մենք խոչընդոտ, ու մենք ունենանք ծրագիր, որը իրենք խոչընդոտ չեն հանդիսանում։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա հաղորդումը, չգիտեմ ձեզ ինչքանով դուր եկավ պատմական ակնարկներն ու զուգահեռները, եւ կավարտեմ իմ խոսքը մշտական իմ մաղթանքով, խնդրում եմ իմ հետ կրկնեք, որովհետեւ խոսքը ուժ ունի, կրկնեք մահ հայազգի թշնամիներին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում և հաջորդ տարին Պորսում։ Ամեն։